Բանա դեղին մամուլի հարցերին ես դեղին հարցերին չեմ պատասխանում։ Ես ես խնդրում եմ։ Ոչ, ոչ, այդ մարդիկ ովքեր որ դա գրում են, իրանք ուղղակի զբաղված են Ալեն Սիմոնյան անուն ազգանունով որևիցե հոտված ստեղծելով։ Իմ եղբայրը այդ նշած կազմակերպությունը մասնակցել է, եթե չեմ սխալվում, 40-ից ավել մրցույթի, ոչ այնքան շահեկան իրավանում շահել են օրենքով նախատեսված ձևով, կան այնտեղ կազմակերպություններ, որոնք փոխկապված են տարբեր ընդդիմադիր թևերի հետ եւ այդ շահարկումները, այդ, չգիտեմ, խոհանոցային զրույցները, մարդիկ արդեն հոգնել են ու ամենավատը գիտեք որն է, այսօր մենք ունենք իրավիճակ, որը որ իդեպ ձեզ էլ է վերաբերվում, այսօր ցավոք սրտի այնքան են հիմար ներողություն այդ բառի համար, սուտ էլի ներողություն այդ բառի համար, շինծ ու բաներից խոսում, որ մարդիկ ուղղակի խոսքի նկատմամբ արժեքը այլևս կորել է եւ մարդիկ այլևս չեն հավատում որևիցե ինֆորմացիայի։ Դրա համար ձեզ էլ որպես լրագրողներ ես հորդորում եմ, մենք ուշադրություն դարձնենք իրական բաների հետ կապված, որովհետեւ իմ արդեն մանկապարտեզից սկսած, կարամ վերջացնեմ, իմ մանկապարտեզից սկսած կյանքը արդեն բոլոր տեսակի խոշորացույցներով նայել են, բանենալ, եթե նման հանցակազմ կա, եթե նման բան գոյություն ունի, վստահ եղեք, որ նման բանը տեղ չի ունենա։ Պարոն Սիմոնյան, այսինքն ճիշտ հասկացա, դուք երկում եք, որ ձեր եղբայրը ասֆալտա պատման այդ գործարանի տնօրենն է եւ այդ գործարանը շահել է խոշոր երկու պետական պատվեր։ Խոշոր երկու մրցույթ շահել է այդ կազմակերպությունը, իմ եղբայրը աշխատում է այդ կազմակերպությունում, որպես տնօրեն է աշխատում, կարող էր որպես հաշվապահ աշխատել, բայց սեփականատիրության հետ իմ եղբոր ունեցվածքը այդ շահումից, որովիցե ձևով ոչ ավելանալու է, ոչ իջնելու է, ոչ, իմ եղբայրը պետք է ընդհանրապես ոչ մի տեղ չաշխատի, պետք է գումար խնդրի տարբեր կազմակերպություններից և կարողանա իր կյանքը ապահովի, նույնը կվերաբերվի իմ կնոջը, իմ մնացած ամեն ինչին, իրանք պետք է ոչ մի տեղ չաշխատեն, աշխատավարձ չստանան, իսկ այդ կազմակերպությունները, որտեղ նրանք աշխատում են, պետք է երբևիցե որևիցե մրցույթի չմասնակցեն, որովհետև ինչ որ մի ֆեյսբուքյան օգտատեր Ալեն Սիմոնյան ազգանունը շահարկելու համար կարող է գրել, որ այդ կազմակերպությունը շահել է։ Ես ցանկանում եմ, որ այդ կազմակերպությունը էլ ավելի շատ բաներ շահի, եթե պետությանը դա ձեռնատու է, իսկ շահել է այն կազմակերպությունը, որը ամենաէժան գինն է առաջարկել, եւ նաեւ խորհուրդ եմ տալի այն մարդկանց, այն կազմակերպություններին, որոնք տարբեր գերատեսչություններ, հարցումներ են ուղարկում, նաեւ հարցնեն այն մնացած 40 քանի կազմակերպությունները, ում հետ են փոխկապված են, թե փոխկապված չեն, իսկ ես ուզում եմ մի հայտարարություն անել եւ ձեզ լրագրողներին խնդրում եմ, չեմ ներում, որտեվ ես չեմ ավարտում, ինձ հետաքրքիր չի, դու ինձ հիշեցիր, որտեվ ես, ինձ հետաքրքիր չի, դու ինձ հիշեցիր, նայեք ինչի ես ընդհատում, չեմ պատասխանում արդեն, շնորհակալություն, իմը չին եւ աշխատել է տարբեր բաներ, իսկ քո հարցերին այլևս չեմ պատասխանել, որտեվ դու ինձ երեք անգամ ընդհատեցի, շնորհակալություն։ Ներեցեք, էլ եթե հնարավոր է նախկինում, եթե պաշտոնյաների հարազատների հետ փոխկապակցված ընկերություններ էին, ընդդիմությունը այդվում դուք հա միանգամից քննադատում էիք, հա կոռուպցիոն բան էիք տեսնում, ռիսկեր էիք տեսնում, հիմա ի՞նչ փոխվեց։ Իսկ դուք տարբերում եք սեփականատիրությունը, թե տիրոջը աշխատում։ Ես շատ լավ տարբերում։ Դե բայց ինչի մասին եք խոսք, այսինքն իմ եղբայրը պետք ոչ մի տեղ չաշխատի։ Բայց նաև լինում էին, որ տնօրեն էր լինում, բայց էլի էր շփոխկապած, չէ, ժողովուրդ, ես համարում եմ, որ սա շինծու թեմա է, որովհետև եթե դուք այդքան լավ մասնագիտացված եք, այդ հարցը տալիս եք, դուք էլ Ազատություն ռադիո կանալն եք, լուրջ լրատվամիջոց եք, ես առաջարկում եմ մի հատ հետաքննություն անցկացնել, մի հատ տեսնել իմ եղբայրը ընդհանրապես այդտեղ այդ դրա հետ կապված կա արդյոք կոռուպցիոն որևիցե բան, այսինքն ինչ որ մեկը բողոքել է, ինչ որ լավ ավելի գին է եղել, բայց նախապատվությունը տվել է մի կազմակերպության, որտեղ իմ եղբայրն է աշխատում, կամ որևիցե բան կա, ուրիշ ժամանակ կդնեք, մինչև 2000 չգիտեմ թվականը, ասում եմ մանկապարտեզից սկսած կհետազոտեք, բայց քթեք մի բան, մի հատ տեսեք իմ եղբոր դղյակները, ունի արդյոք դղյակներ, որտեղ է ապրում, մի հատ արեք այդ, ինչի՞ չեք անում, մի հատ տեսեք դղյակները, մեքենաները, ի՞նչ մեքենաներ ունի, ի՞նչ պայմաններում է ապրում, ընդհանրապես իր աշխատավարձը ի՞նչ է, ի՞նչ կապ ունի, չի կարելի Ալեն Սիմոնյանի եղբայրը, այո, իմ եղբայրը 36-37 տարեկան տղա է, աշխատում է, իր ընտանիքն ունի, միշտ աշխատել է եւ շարունակելու է աշխատել, հիմա ես անկեղծ չեմ հասկանում այդ համեմատականներ անցկացնելը, ես հասկանում եմ, որ մարդիկ սովոր են իրենց չափանիշով դիմացինին գնահատել, բայց եթե իրանք տենց բաներ են արել, դա չի նշանակում, որ դա իմ հետ ընդհանրապես կապ ունի, եւ վերջի վերջո
սովորեք, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս գոյություն ունի իրավապահ մարմիններ, որոնք ընդհանրապես անտեսում են, թե ով ում հետ ինչ բարեկամական կապ ունի։ Եվ երբ որ օրինակ եք բերում վարչապետին, կամ օրինակ եք բերում ինձ, կամ ընդդիմադիր գործնեության, օրինակ բերեք այն բոլոր բարեկամներին, որոնց հետ կապված քրեական գործեր են հարուցվել, օրինակ բերեք այն բոլոր թիմակիցներին, որոնք այսօր բանտերում են, օրինակ բերեք այն բոլոր քրեական գործերը, բայց վերցնել հիմա ուն ազգանունը եւ դրա հիմա վրա ինչ որ բան կառուցել, ես պահանջում եմ, գնացեք, զբաղվեք, քթեք, ասեք տես, քո եղբայրը ես ունի, ոնց, որտեղից ինքը ունի, թե չէ ուղակի գալիս եք եթերով հարց եք տալի, մարդու մոտ տպավորություն ալնում, որ հարցը տվեցիք, անցան գնաց, քանի տենց հարց ա եղել, ինչ եղավ իմ մեքենայի պատմությունը, որ ինձ իբր նվիրել են, բա ինչ եղավ այդ հարցը, մեր գործընկերներից մեկը դիմեց քնչական մարմիններին, քնչական մարմինը քննություն անցկացրեց, ինչ եղավ, ինչի դրա մասին ոչ մեկը չհարցրեց, չխոսացի, ոչ մի բան չեղավ, պարզվեց, որ բնական հերթական սուտներ, Երևանի ինչքան մեքենակար ինձ էին վերագրում, հիմա վերագրում են ինձ բնակարաններ, բա ինչ հեղավ, ես ընդամենը մի բնակարան ունեմ, որը որ երիտասարդ ընտանիքների աջակցության միջոցով առել եմ, ներողություն եմ խնդրում, որ 41 տարեկանում ես ու կինս սաղկյանք աշխատելով մի բնակարան ունենք, հիպոթեքով, այո, բարեք, բա վարկել ունեմ այդ բնակարանը, բա գրեք դրա մասին, բա ինչի, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչի խոսալուց խոսում եք, ուղղակի անուն տալուց տալիս են, բայց դուք էլ բոլորդ, ոչ միայն դուք, այլ բոլոր այդ մարդիկ, ովքեր այդպես հայտնի են, մեկը մի հիմնադրամում աշխատում, մյուսը մյուս բանով, բա արեք, բա ուր են այդ հետազոտությունները, թե ուղղակի կարելի է մի հատ վերնագիր գրել Ալեն Սիմոնյանի եղբայրը և դրանով սահմանափակվել մարդկանց մոտ տպավորություն թողնելով, դրա համար խոսքի